Եկեք անցնենք հաջորդին։ Հաջորդը ADA-ն է։ ADA USDT։ ADA USDT շաբաթականն ենք դնում, նկարչությունը մաքրում ենք, ու ADA-ի հետ կապված մի քիչ պատկերը այլ է, որովհետև մենք այս հատվածում ունենք բարձրացող տրենդ, ինչպես որ կարող եք տեսնել, okay, այստեղ մենք ունենք break of structure, ինչպես նաև այստեղ այս զոնայում ունենք մեր protected high-ը։ Եթե անհասկանալի է այն ինչը որ ասում եմ, ապա դասընթացների ժամանակ այս ամենը ձեզ համար շատ ավելի պարզ ու հասկանալի կլինի։ Նենց որ շատ մի նեղվեք, որովհետև ինքը նենց չի որ հեշտ գաղափար է, բայց նենց չի որ բարդ է սովորելը։ Okay։ ADA-ն ուրիշ տեսանկյունից որ դիտարկենք, ապա կարող եմ ասել, որ ուրեմն այս fair value gap-ի զոնա ունենք, ունենք այստեղ ավելի շատ ես հակված եմ այս order block-ի կտորը, տեսնում եք, որ fair value gap-ի ու order block-ի մեջտեղում եկավ ու կանգ է առել ու նույնպես օրականով թուլացում ունի, բայց շաբաթականով, քանի դեռ այս զոնան չի ջարդել, ինձ համար ADA-ն դեռևս բարձրացող տրենդ է։ Էս ինչը որ այստեղ տեղի է ունեցել, տեղի է ունեցել, որովհետև իմ կարծիքով ավելի շատ stop hunting է տեղի ունեցել, liquidity sweep կարող ենք անվանել, լիկվիդացիա մաքրվել եւ այլն։ Ու այս զոնայից ինքը այն պահին, երբ որ պրծնի, այսինքն այս զոնան ջարդի, ինքը այս հատվածում բավականին ծանր է լինելու իր համար Cardano-ի, որպեսզի բարձրանա, բայց այն պահին, երբ որ ջարդեց այս զոնան, այս զոնայից հետո ինքը արդեն թռնելու է վերև, թե ուր է թռնելու, իրականում կարող ենք դիտարկել, որ այսենց որ նայենք, այստեղ մեկ վայրկյան, նախ գալու է 0.90, որից հետո գալու է 1.2, որից հետո հաջորդ զոնան 1.8, որից հետո եթե այսքան գա հասնի 2 ու արդեն 2.7 հաջորդ զոնան է։ Այստեղ ուղղակի աղմուկ է այսքան հատվածը, նենց որ եթե այս զոնան ջարդեց դեպի վերև, 2-ը ջարդեց, 2-ից 7-ը միանշանակ ինքը բարձրանալու է ու բավականին ուժեղ է բարձրանալու այն պահին, երբ որ այս զոնան ջարդի։ ADA-ի համար դեռևս այսքանը, ինձ համար ինքը բարձրացող ուրեմն coin է, ուղղակի այս զոնան սպասենք ջարդի, որից հետո արդեն դեպի վերև է բարձրանալու։ Իհարկե ես ամեն ինչ ինչը որ խոսում եմ, երկարաժամկետ եմ դիտարկում, կարճաժամկետ տրամաբանությամբ չեմ ուզում այս պահին խորանանք։ Միակ բանը որ կարող եմ ասել, որ տեսնում եմ մեծ պոտենցիալ, տեսնում եմ այստեղ, այստեղ այս հատվածում 15 րոպե, 15 րոպեով որ մտնում ենք, խնդրեմ, այս կետը 0.77 70 զոնան շատ սիրուն գեղեցիկ զոնա է, ինչպես նաև 0.77 40-ը նույնպես շատ լավ զոնա է առնելու համար ու այն պահին, որ առնեք, ստոպը այստեղ է դրվում ու take profit-ը կարա այստեղ լինի, նույնիսկ կարա ավելի բարձր լինի, որովհետև այստեղ եթե հասավ, հավանաբար ինքը պետքա որ շարունակի դեպի վերև բարձրանալ։ Եթե իհարկե այն ամենը, ինչը որ խոսում եմ, այն ամենը, որ ասում եմ, պետքա հաշվի առնենք հենց տվյալ պահի նորությունները, տեղի ունեցող իրադարձությունները, որովհետև հիմա էլ առավոտյան, այսինքն գիշերը նայել էի, ամեն ինչ օքեյ է, հանդարտ է, եւ առավոտյան գալիս եմ, նորությունները նայում եմ, վիդեոները անելուց հետո, որ էլի լարվել է ՆԱՏՕ, Ռուսաստան, ինչ որ սամոլյոտներ են արդեն գնում Անգլիա եւ այլն, հենց որ նույնպես կարա հանկարծ իրար խփեն, 100x-ով short արվի։ Այդ տրամաբանությունն էլ նույնպես կա, okay։